Իս ախր չեմ ուզում ուրիշ բան ասեմ, մեղք եք ժողովուրդը վերջնականապես երես կթքի ձեզանից, մեղք եք, պետության մասին երբ որ մտածում եք, հասարակության մասին երբ որ մեղք են նրանք, ովքեր սա չեն գիտակցում, պետության մասին խոսելիս, հասարակության մասին խոսելիս, միաձեզ հաշիվ տվեք ում հետևից եք գնում, իշխանության մասին եք խոսում, պետք է փոխել, դու ինչ եք ստում, ձեր նպատակը իշխանության բերելն է, ոչ թե իշխանություն փոխելը, գիտենք ում եք ուզում բերեք, տեսել ենք այդ մարդն ով է, ես էլ սենց հրեշտակի թևերով ստեղ կանգնած չեմ, հազարումի սխալ է եղել իմ կյանքում, բայց դա չի նշանակում, որ մենք իրավունք չունենք բարձրաձայնել ճշմարտություններ, հետևաբար ես կարծում եմ քաղաքացիական պայմանագրի որպես իշխանություն ստացած ուժի գրավչությունը սրանում է։ Տեսեք ինչ երկու թեկնածու առաջադրում այս կուսակցությունը և կհամոզվեք, որ նման նաև պատճառներով է, որ հասարակությունը առայժմ իշխանությունը վստահել այս քաղաքական ուժին։ Հարգեք հասարակության ընտրությունը, պատրաստվեք հաջորդ ընտրությունների, մի հանեք մարդկանց փողոց, մի ստեղծեք նոր հեղափոխական իրավիճակ, վերջապես մի հատ ուսումնասիրեք Կաթողիկոսի Անտիլիասի վերջին ելույթը, ինչ ա կատարվում Սփյուռքում երիտասարդության հետ, կառույցների հետ, հատ խորացեք ինչ ա կատարվում հայ ազգի հետ այսօր և գիտակցեք, որ մեզ իրոք պետք ա միասնություն, պետք թարգեք այդ իշխանատենչությունը, շնորհակալություն, թարգեք բարի համարել, կներեք, դադարեք։ Անդրանիկ Թևանյան, միշտ խուսափել եմ խոսել անհատներից, խոսել եմ երևույթներից, խուսափել եմ տալ անուններ, բայց նկարագրել եմ կերպարներ։ Երիտասարդ տարիներին, երբ որ մենք կրթվում էինք, դաստիարակվում էինք, կար այդպիսի մի հասկացողություն, ինձ միշտ զարմացնում էր, լավ, ովքեր են եղել այդ ինկվիզիտորները, ինկվիզիցիայի շրջանում, այդ ինչ կերպարներ են եղել, որ մարդու խարույկ են հանել։ Բայց աստիճանաբար տեսնում եմ, որ այդ կերպարները մնացել են ինկվիզիտորի։ Ես միշտ կյանքում խուսափել եմ նման կերպարներից, անգամ փորձել եմ չլսել ինչ են ասում։ Միշտ խուսափել եմ այն կերպարներից, որոնք միշտ ճիշտ են, դրանց միշտ ճշտից վտանգավոր բան չկա, միշտ ճիշտ են իրենք, կասկածել չունեն, որ ճիշտ են։ Այդ միշտ ճիշտերը որպես կանոն նրանց գագաթնակետը ինկվիզիտորն է, այդտեղ արդեն աննկարագրելի են դառնում, բայց ինչպես երեկ ասեցի, դա մեր իրողությունն է, պիտի դրա հետ համակերպվենք, դրա հետ քայլենք, ինչպես որ ոնց որ թե պիտի դեռ երկար ապրենք վիրուսի հետ, որը կոչվում է կորոնավիրուս, երևույթ է, հիմա ինչ ասեմ, հիմա ստեյության, այս քննարկումների հիմքում դրվում էր պետականաշինության գաղափարը և տեղին էր ասվում դրա մասին։ Ժողովուրդ ջան, իրականում մենք շատ մի հետարքիր փուլ ենք անցնում կառուցելով ու կայացնելով մեր պետականությունը, որը երկար ժամանակ չենք ունեցել ու որը ըստ պատշաճի շատ հաճախ չենք գնահատում։ Երբ որ մենք հիմք դրեցինք մեր պետականաշինության գործընթացին, շատ լավ գիտակցում էինք, որ ձևավորվելու են ինստիտուտներ, որոնք ծանոթ չեն մեր հասարակությանը, և ժամանակ է պետք, որ մեր հասարակությունը գիտակցի այդ ինստիտուտների կարևորությունը, սկսած հարկային տեսչությունից, բանակից, հակամենաշնորային հանձնաժողովից, սահմանադրական դատարանից, եթե կուզեք խորհրդարանից, որտեղ այդ ժողովրդավարական պետականության ինստիտուտները մեր հանրությանը ծանոթ չէին, մեր հանրությանը ծանոթ էր մի բան, ես փոքր մարդ եմ, ինձանից ոչինչ կախված չի։ Եվ երկրորդը, պետության հերն էլ անիծած, ինձ համար սրբությունը ընտանիքը, երեխան, հավատքը։ Սա էթնիկ բնավորություն չի հայի, սա դարերով, այսպես կնիքը հայ մարդու վրա դրված, որ պիտի աստիճանաբար մաքրվի և հայ մարդը դառնա ազատ մարդ, իր ճակատագիրը տնորինով, և գիտակցի, որ ազատությունը դանախ և առաջ պատասխանատվություն է, ուրեշ ոչ մի բան, պատասխանատվության մեջ է ազատությունը տալիս արդյունք մարդուն, հասարակությանը և պետությանը։
Եվ երբ որ մենք քննարկում ենք հասարակություն, անհատ հասարակություն, իշխանություն պրոբլեմները, մենք այս պրոբլեմների լուծման ճանապարհին ենք, որ Հայաստանում անհատը չհակադրվի հասարակությանը, իդեմս հասարակության տեսնի մի հանրություն, որը պաշտպանում է իրան ումից, իշխանությունից, եւ այդ դեպքում հասարակությունը, երբ որ կկատարի անհատին իշխանությունից պաշտպանելու իր քնթիրը, նա չի հակադրվի իշխանությանը, այլ կհամագործակցի։ Մենք այս արժեքները մեզ համար նորա, իհարկե ես կողմնակից եմ, որ մեր պետությունը լինի ազգային, հենվի իր արմատների վրա, բայց նա չի կարա չարմատավորի համամարտկային արժեքները։ Դրանք պիտի զուգորդվեն։ Եվ այս ինստիտուտի կարևորությունը դրա համար է, այստեղ ես պարզունակ մի բան ասվեց։ Լիցենզիան կա, պարտականությունները կան, մշտադիտարկում եք անում, թվաբանության մասնագետ կարելի է դնել, նստացնել, համընկավ թե չհամընկավ, այդպես չի, չէ, ավելի խորքային երևույթ է։ Այդ օրենքը, որը ունի տար, ունի ոգի, հանձնաժողովի անդամները պիտի համապատասխանեն օրենքի նաև ոգուն։ Այս առումով, ի՞նչ է կատարվել մեր ինստիտուտների հետ ժողովրդավարական։ Ժողովրդավարական ինստիտուտները Հայաստանում հաստատվել են, հասարակությունը այլևս կասկածի տակ չի դնում, որ այդ ինստիտուտները պետք են, բայց ինչպես երեկ ես նշեցի, երբ որ պետությունը բռնազավթվեց, այդ ինստիտուտները սկսեցին այլասերվել, եւ ժամանակ էր պետք, որ հասարակությունը գիտակցի, որ ինստիտուտը չի մեղավոր, որ ինքը ֆունկցիան չի կատարում, այլասերված է։ Հիմա երբ որ մենք պետականությունը մաքրում ենք այդ 20 տարվա կեղտից, ու քիչ ենք տալիս այդ կեղտը կուտակածների անուններից, ոմանք դրանց դրոշի տակ ուզում են իշխանություն նորից զավթեն, մենք հիմա մտածում ենք, որ այդ հանձնաժողովների այլասերվածությունը վերացնելու համար պիտի մուտք գործեն իրոք ազգային ու համամարտկային արժեքները կարևորող անհատներ, որոնք ճիշտ է ասվում, կսովորեն գործառույթներին, չեն դուրս գա այդ գործառույթների սահմաններից, բայց ոչինչ կկրեն, որ ինստիտուտը չպիտի այլասերվի։ Մեր բոլոր ինստիտուտները պետական շինության հետ կապված 20 տարի, ոնց ասեմ, ամենագրեհիկ ձևով այլասերվել են։ Եվ շատ հաճախ այնտեղ մարդիկ գործուղվում էին, որ աշխատավարձ ունենան, ոչ թե խնդիր լուծեն։ Հիմա դա չգիտեք, ովքեր են գնացել այդ հանձնաժողովներ տարբեր, ինչու են գնացել, դա ի՞նչ, դեմը չեմ ուզում շատ տարածվել։ Ուրեմն, ասվում է, որ այս ոլորտը շատ կարևոր է խոսքի ազատության դաշտի համար, իհարկե։ Այս արդեն համամարտկային արժեքների դաշտից է։ Մենք պիտի խորապես հասկանանք, որ մարդը ի ծնե ստանում է առաջին իրավունքը։